ama mahti kamu mereka sab kasih mata kamu mikir si sakit tanda kamu beri tu bet. Masukan tu bersi warda esari cemik mis bizi sakit. Ramu satu ni amar kram rauhna. Enzeit salar gakoh esaria. Սախուրավի ռոգոտորվիլի դախմարը բագամիցի ես տա։ Հասակ եթե բոստան շեմի միվարդան չիչքնի տողում կատիտի։ Դղես ռագակցակվամի, դղես ռամդա ճամոտ մագայիտարը։ Դղես այլ լոբիյոտա ես էթե բիրա։ Ո Eti hori otağı yani mekova. Merek gidek ne bağırır lan abi ki. An ukatesi başı tavaldan asıl çavuk gibi çatak gibi. Vin onda hiç harot im spinaşı im sakşırı bindet. Vin onda hiç harot. Meda çemi gogo. Sakla. Bir korep sıkıla stoğun izmi var tavro. Şezle bir ismi xeditro da mekhmaros. Minda zaliyan abhazeşi dabruneba magram. Ravici rogol gada tırdeba. Çe mi sahkari mena treba, çe mi buneba mena treba. Çe mi kuyğana. Ես գադրանը բիս ուջախի եք ուտոլիլև արյան ապխազեցի դան դեղնիլևի, դե դաշույլ մամը ադրե դայեղու բատգտա, դկենի թվալիտաց խետավտ ռաս սիտուացիաց ակտակուղտանը, իմե դիար կետիլի ադամյանըվի, զոգ իմ ծիրը ռոգործվիս ռաշեուծել, եմ իս թու խարսավուջ էր են դայրդի։ Սաղոցնեմ կոտեջս չաղոտ գամենակա, այսը ձալիան դիդի մազլի իկնեմա ոյլասատույս։ Սանեմ դետմամամ գավտա մաշին գախար է բուլի վիղավ, դետմամամ դա մեխոցեն դարապեսի արգարավար ուպե։